մենք բոլորս զինվորենք մեր հայրենիքի։ Մեր հայրենիքը իմ դժվարության մեջ է, մեր հայրենիքը սովորությամբ շատ մեծ վտանգի առջև է գնաց, բայց այդ զգացողությունը պատասխանության քո հայրենիքը շատ կարևոր է։ Եվ ես ուզում ասեմ, դա կենացներ չպետք լինեն, ամեն օրվա գործի մեջ է։ Եվ ես ուզում եմ ձեզ կոչ անել, որ դուք հասկանաք, որ դուք մեզ շատ պետք եք, դուք իսկապես մեզ պետք եք որպես հաջողված, երիտասարդ, տաղանդավոր ուսանողներ, որպես մարդ, որ 17 տարեկան ինքս 85 թվականին գնացի Մոսկվա սովորելու, ասեմ, այդ գրացողությունը չի գալիս միանգամից, դա ավտոմատիկ չի լինում, դա գալիս է քո մեջ, երբ դու հասկանում ես ինչի համար ես դու գերես աշխարհ, ով ես դու, մոտ ես դու մտածում քո մասին, քո ընտանիքի, քո երկրի մասին։ Ես ուզում ասեմ, դա մեծ երջանկությունը, դա մեծ երջանկությունը, որ դու ունես քո այդ մեջ, այդ ուժը, եսերը քո հայրենիքի նկատմամբ, երբ դու դա չունես, դա մեծ թուլություն է քո համար, ոչ թե քո հայրենիքի համար։ Դրա համար ես ուզում ձեզ որին ասեմ, ես շատ հույսով եմ այդ, որ այդ էմոցիան դեմ մեջ կնի, այդ հասկացողությունը մեջ կնի, ինչքան կարևոր, որ դուք ոչ թե մենակ հայ եք, այլ արցախցի հայ եք, որ դուք իսկապես պարտավոր եք և ամեն ինչ անել, որ հայրենիքը, Արցախը լինի հաջողված, երջանիկ, հայկական և հայկական աշխարհը պետք լինի ընդհանուր մեր հետ կապված շատ մեծ ուժեղ։